Խաղը մեկնարկած է։ Սկսում են տանտերը։ Եվ հենց նրանց կազմին նույնպես ծանոթանանք։ Համար 1 Սամուր Ագամագոմեդով դարպասապահն է։ 3 կենտրոնական բանը կարող է հանգիստ լինել, որ մրցակից արագ խաղարկում թույլ չի տա։ Հիմա բարձից փոխանցումը կատարում է Մալաքյանը, վտանգավոր է, պետք է գրավել դարպասը, փրկում է Սամուր Ագամագոմեդովը։ Արատը ավելի վստահ սկսեց մոտենալ մրցակցի կիսադաշտին, դուգանային հրապարակին, վտանգավոր է, ինքնագոլը քիչ էր մնում գրանցվել, Միցիկը անհատ։ Էլգար Մալաքյանն իրացնելու ստանդարտը, բարձից փոխանցման փորձ, դիրքին ձեռքով խաղճկա, հարված, գոլ, հաշիվը բացված է, բացում հաշիվը, մեկ պահ թվաց թե թիմերը կարող են կորցրած լինեն կենտրոնացվածությունը, բայց ոչ այս ֆուտբոլիստը, միջև վերջ մնաց պայքարի մեջ հարցակվողը Ամառա Տրաուրեն և գրավում է դարպասը, երբ շատ ֆուտբոլիստների ուշադրությունը սևեռված էր մրցավարի կողմը տեսնելու համար, արդյոք նա կնշանակի 11 մետրանոց թե ոչ, բայց Ամառա Տրաուրեն շատ արագ կողմնորոշվեց, այսպես կիսա ցատկելով հարված է կատարում ձախ ոտքով, և Ագամագոմեդովն էլ չի կարողանում այս անգամ փրկել իր թիմին, Ամառա Տրաուրե կարողանում է գոլ խփել, ունեն հարցակող, որը կարող այդ Տրաուրեն, որի անունը նույնիսկ մոռացել էր Գագիկ Սիմոնյանը, ստիպված էր ամուլի ծառայությունից հարցնել, հիմա Վանի պատասխանը, Վանի պատասխանը և Էդգար Մովսեսյանն էր հարվածային Վանի պաշտպանները, հիմա էլ պատասխանը նորից Վանի, վտանգավոր Էդգար Մովսեսյան, շեղ է ստացվում, երկու անգամ անընդմեջ մեջ այս գրոհը անցավ, այս դրանցը նշանակեց իհարկե ուշադրության հետևել է դրվագին, բարձից փոխանցում, հաղթում են օդային պայքարում տանտերերը, Բուհարի փրկում է Պոտապովը, Արատի ֆուտբոլիստը Մալաքյաններ դա և պատասխան գրողը Վանի, դուգանային հրապարակում է հենց Բուհարին, փոխանցում կենտրոն, պետք է հարվածել, հարվածը կա, բայց անկյունային է լինելու, որքան շանս է բաստողնից, բայց դարպասին գնդակը չի ընթանում, Արատը փորձելու է պատասխանել, փոխանցում առաջ, խաղից դուրս վիճակ չկա, Ալիուիսա, պետք է եզրափակել այս գրոհը, Ալիուիսա, փոխանցում և 2-0, Դագրոն է դառնում գոլի հեղինակ Ալիուիսայի փոխանցումից հետո, գրագետ խաղաց Արատի 7 համարը, ժլատություն չարեց, փոխանցում կատարեց Դագրոին և տեսեք, արդարացնում է ևս մեկ ֆուտբոլիստ Ալեքսանդր Պետրոսյանի, որը մեկնարկային կազմում շանս է տվել Արատ 2-ի խաղացողներին և դրանք լեգյունականներ են, Ալիուիսայի փոխանցումը և արդեն անպաշտպան դարպասն է գրավում Դագրոն, բրավո Արատ, կարողացավ օգտվել Վանի հախուռն գրողների տարափից, ազատ տարածություն գտավ և եզրափակեց այս գրոհը, և ուզրոյդ օգտվեց Ամառա Տրաուրեն և անակնկալի բերեց մրցակցին գրավելով դարպասը, երկրորդ կեսը մեկնարկել է, իսկ հետո, երբ Վանը ուժեղացրել էր ճնշումը Արատի դարպասին, մեկը մյուսի հետևից վտանգավոր փոխանցումներ էին հետևում դուգանային հրապարակ և հարվածներ նույնպես կատարվում, այդ դրվագին Հայաստանի պրեմիեր լիգայի երկրորդ լավագույն արդյունքն է, Նաջարյան բարձից փոխանցում դուգանային հրապարակ, հեռացնում է Մկոյանը, հարվածը հետևում Գորելովի կողմից և փրկում է Պոտապովը Ահմեդի հարվածից հետո, ինչպիսի կտրոյի տարբերակ կա և Մկոյանը արդեն պատրաստ է օգտվել դրանից, հուշում է թիմակցին, որ ազատ է գտնվում, փոխանցում աջ, կարելի է եզրափակել, Տրաուրե, Մկոյան, չկարողացավ Մկոյանը հարված կատարել, իսկ Տրաուրեի խաղում է դեպի աջ, նա արդեն ավակի թևկապով է խաղում այն պահից, երբ փոխարին վել է Վասպուրակ Մինասյան, Ահմեդ Սուրանկետակ հարվածում է, փրկում է Պոտապովը, որոք անկյունային էր Վանի այս խաղում, Գալստյան, Մալաքյան, հիանալի փոխանցում Գալստյանին, երկրկին արագություն է զարգացնում Արարատի ֆուտբոլիստը, այս անգամ ասնում է փոխանցումը Ալիուիսային, պետք է գրավել դարպասը, Իսա, Գալստյան, որքան բարձր է հարվածում, շատ հարմար դիրքից Հայաստանի պատարել
Balistyan vatangavur kaliner hima el vatangavor e Gor Malakyan sankumov e harvas katarum Edgar Malakyan Pahes gindakni ir mot Yerku yeghpaynern shans unein gol khpelu arajam Չեն օգտագործել դա, բայց շատ լավ փոխանցում Գալստյանին պետք է գրավել դարպասը, հարված փրկում է Ագա Մագոմեդովը։ Այլ հեռարձակումից հետո արդեն այլ հանդիպում է մեկնարկելու, ժամանակ չի լինի մանրամասը ներկայացնել մրցաշարի նախուսակում կատարված փոփոխություններին։ Եվ խաղն էլ արդեն այնպիսին է, որ կարելի է ավարտված համարել, որովհետև ամեն ինչ պարզ է։ Այո, մրցավարն էլ ազդարարում է, հանդիպան ավարտը Արարատը կարողանում է արտագնա հաղթանակի հասնել Վանի նկատմամբ 2-0 հաշվով և ստացվում է Հայաստան